Ողջույն, սիրելիներս։ Կխոսեմ կենդանակերպի ամենանվտանգավոր նշանների մասին, որոնց երբեք չի կարելի սադրել։ Կենդանակերպի այս 4 նշանները համարվում են ամենավտանգավորները, քանի որ նրանք կարող են անկառավարելի դառնալ իրենց զայրույթի ժամանակ և 2 անգամ չեն մտածի որևէ մեկին վնասելու համար։ Երբեք չպետք է սադրեք նրանց։ Ոմանք երբեք չեն ներում և ցմահ են պահում։ Վրդովմունքը, որը նրանք կրում են իրենց սրտերում, բացասական զգացում է, որը կարող է ազդել նրանց առողջության վրա։ Նրանք երբեք չեն մոռանում դիմացինի ասածը կամ արարքը։ Կարող են նույնիսկ այնքան հեռու գնալ, որ վրեժ խնդիր լինել մեկ այլ անձի կողմից առաջացած տհաճ իրավիճակի համար։ Նրանք պարզապես ներելու ունակություն չունեն։ Կենդանակերպի յուրաքանչյուր նշան ունի իր առանձնահատկությունները, նույնիսկ եթե յուրաքանչյուր նշանի ասցինդենտը կամ լուսնայինը որոշակի տարբերություններ են ունենում։ Կրակի նշանները նվիրյալներ են, երկրի նշանները կայուն են, ջրի նշանները ինտուիտիվ են, իսկ օդային նշանները հետաքրքրասեր են և արագ կողնորոշվող։ Որոշ կենդանակերպի նշաններ նենգորեն կարող են ձեզ անհետացնել իրենց կյանքից։ Մենք հաճախ հակված են կարծելու, որ կրակի նշանները ինչպիսիք են՝ առյուծը, խոյը կամ աղեղնավորը, առավել հակված են զայրույթի և վրեժ խնդրության։ Կզարմանաք, բայց կրակի տարը ոչ մի կապ չունի դրա հետ։ Կարիճը, որպես կենդանակերպի ամենավտանգավոր նշաններից մեկը։ Կարիճները ջրային նշանի տակ ծնված մարդիկ են և ինտուիցիան նրանց հիմնական առավելություններից մեկն է։ Նրանք գերազանց են գուշակության արվեստում և նույնիսկ կարողանում են աստղային կանխատեսումներ անել և ապագան պատմել տարոյի թվագիտության միջոցով, կամ նույնիսկ կարդալ ձեզ բաց գրքի պես։ Նրանց հաճախ մեղադրում են ագրեսիվ և դաժան, որոշ դեպքերում նույնիսկ սադիստ լինելու մեջ։ Նրանք հակված են ոչնչացնել նրանց, ովքեր հարձակվում են իրենց վրա։ Անկախ նրանից, թե մասնագիտական, թե անձնական մակարդակով, եթե վիրավոր եք կարիճի նշանին, ապա ամբողջ կյանքում կզղջակ դրա համար։ Հաճախ նրա սիրային կյանքը տուժում է, քանի որ բնավորության գծերը, որոնք նրանք ունեն, դժվար է ընդունել հակառակ սեռի կողմից։ Եթե դուք փորձեք նրանցից վրեժ լուծել, ապա նա այդ վրեժը նվաստացուցիչ կհամարի, բայց ձեզ կսպասվի տառապանք, տրավմատիկ և անվերջ։ Իրենց համար վրեժխնդրությունը իրերի բնականոն ընթացքի մի մասն է։ Արդարություն պահանջելու և ձեզ պատճառելու այն, ինչին արժանի եք։ Այդ եղջյուրը կենդանակերպի ամենավտանգավոր նշաններից մեկն է։ Որպես երկրային նշան այդ եղջյուրը շատ գաղտնապահ է և զուսպ, և երբեմն դժվար է բացահայտել, թե ինչ է նա թաքցնում իր հոգու խորքում։ Հաճախ է փոխում իր վարքագիծը, ըստ տրամադրության։ Իր էմոցիոնալ կյանքը միշտ չէ, որ վարդագույն է, և շատ հաճախ նրանք իրենց մասնագիտության մեջ լավագույն են լինում։ Եվ նրանք ռոմանտիկ հարաբերություններ են ունենում այն մարդկանց հետ, ովքեր իրենց հետ համատեղելի են։ Բայց ամենավատը նրա վարքագիծն է, երբ խոսքը վերաբերվում է վրեժխնդրությանը։ Ավելի լավ է չհայտնվել այդ եղջյուրի խաչմերուկում, հատկապես, եթե դուք վիրավորում եք նրա էգոն։ Կենդանակերպի այս նշանը ձեզ ցույց կտա փափուկ, գրեթե ամաչկոտ դեմք, որը թույլ կտա ձեզ մտածել, որ նա շրջել է էջը, երբ դա միայն խորամանկություն է իր կողմից, ավելի լավ պատրաստելու իր վրեժը։ Եկվորյակները նույնպես շատ վտանգավոր կենդանակերպի նշան են, Մերկուրի կողմից կառավարվող հաղորդակցության և փոխանակման մոլորակի։ Եկվորյակները սոցիալական էակներ են և անընդհատ շարժման մեջ մնալու կարիք ունեն։ Հաճախ նրանք ցրված տպավորություն են թողնում։ Այդ պատճառով նրանց սիրային կյանքը միշտ չէ, որ կայուն է, և նրանց ռոմանտիկ հարաբերությունները միշտ չէ, որ լավ վիճակում են։ Նրանց անձի երկակի դեմքը ցույց է տալիս մարդկանց, ովքեր երբեմն անկայուն են և անվստահելի։ Նրանք կարող են ստել, խաբել, մանիպուլացիա անել և միևնույն ժամանակ գրեթե քնքշություն ցուցաբերել։ Համենայն դեպս նրանց վրեժը նրանց ամենավատ թերությունն է։ Զգուշացեք նրանց հրահրելուց, նրանք կստանան միայն այն, ինչին արժանի են, ինչպես կամ ինչ։
օգտագործելով իրենց ողջ խորամանկությունը եւ նրանց դավաճան ու խաբեբակողմը, որպեսզի տապալեն իրենց թշնամուն եւ զրոյացնեն նրանց։ Երկվորյակները չեն վարանի ձեզ համար թակարդներ գցել, որպեսզի ծիծաղելի տեսք ունենաք եւ բարկացնեն ձեզ։ Այս ավտորիտար եւ գերիշխող նշանը հետեւաբար կմնա ձեր անկման հանդիսատեսը եւ կզվարճանա իր ծաղրող հայացքով։ Խեցգետինները միանշանակ վտանգավոր կենթանակերպի նշաններ են։ Խեցգետինը գտնվում է լուսնի ազդեցության տակ։ Նա հաճախ փոխում է իր տրամադրությունը եւ երբեմն դառնում է դժվար հասկանալի։ Նրա տարը ջուրն է։ Խեցգետինը մարդամոտ է, զգայական եւ սենտիմենտալ իր կամքով եւ ցանկանում է, որ իրեն սիրեն ամեն ինչից վեր եւ շատ։ Նա չի դիմանում ռոմանտիկ դավաճանությանը։ Որքան էլ նա նուրբ, զգացմունքային եւ ուրախ է սիրելիի առջև, նա կարող է լինել քչախոս, վիրավորող եւ ստոր։ Բնավորության այս վերջին գիծը երևում է հատկապես այն ժամանակ, երբ նրան հարվածում են դեմարդեմ, եւ նրա ինքնագնահատականը վիրավորվում է այն մարդկանց կողմից, ում սիրում է։ Խեցգետինը կարող է արագ կորցնել վերահսկողությունը եւ ընկնել ավելորդ զայրույթի մեջ, որը կարող է վնասել իրեն կամ այլ մարդկանց։ Սրանք կենթանակերպի 4 ամենավտանգավոր նշաններն էին, որոնց երբեք չի կարելի սադրել։ Եթե սա ձեր նշանն էր, կամ ճանաչեցիք եւ ձեզ եւ այն մարդուն, ով այս նշանով է, ապա գրեք մեկնաբանություններում։